հինգար հոգի լծրել իրար գլուխ դրսից եկած մարդիկ բարեկամներ մի կվարտիրա մի երկուսենյակով 10-20 հոգով ապրում են, ըտե հեչ վարակը չի տարածվի, չէ՞ 20 հոգու մեջ երևի։ Դա պատճառ չի, սիրելի լրագողներ, դա պատճառ չի։ Իրական պատճառը փոխանեն ջրի երես, որ այս ժողովրդին այսօրի չգցեն։ Կորոնան պատճառ չի։ Դե որ իմանային, կպահանջենք, որ այդ պատճառին լուծեն։ Մենք պահանջում ենք, որպեսզի բանակցեն համապատասխան մարմինների հետ և բացեն մեզ համար ճանապարհը։ Հիմա աստղաբաշխական թվերը, տոմսերը, սամալյոտի, մենք չենք կարողանում դա գնել, բնական է չենք կարողանալու։ Մենք ոչ մեկի գործիքը չենք, մենք պահանջում ենք մեր իրավունքները, ոտնահարվում են մեր իրավունքները, ոչ մեկին դեմ չենք մենք, ոչ մեկ մեզ չի ֆինանսավորել։ Մենք ուղղակի պահանջում ենք գնանք, 15 տարի ես Մոսկվայում եմ ապրել, գործի բերումով եկել եմ այստեղ ու մնացել այստեղ։ 15 տարի ապրել եք Մոսկվայում, բայց քաղաքացիություն չունեք։ Չեմ ուզել, ես չեմ ուզել, ես չկարողացա Հայաստանի քաղաքացիությունը ժառանգել։ Այն ժամանակ որ այդ անենք, ասեն ազգի դա։ Ոչ, ես չկարողացա դա անեմ, ինձ առաջարկեցին, կա հնարավորություն շատ, բայց ես չկարողացա Հայաստանի անձնագրից հրաժարվեմ, չստացվեց դա իմ մոտ։ Իսկ հիմա խնդրեմ, ոտնահարում են մեր իրավունքները, ոտնահարում են մեզ, չի կարելի, չէ։ Իսկ մտածել եք Ռուսաստանի դեսպանատան դիմաց բողոքի ակցիաներ իրականացնել, օրինակ ոչ թե Հայաստանի կառավարության, որտեվ ասում են Ռուսաստանը չի ընդունում։ Ռուսաստանը չի ընդունում, դրա համար պետք է մեր կառավարությունը խորհրդակցի իրանց հետ, որպեսզի հասկանանք ինչի չի ընդունում, պատճառ պիտի լինի, չէ՞, դրա համար։ Կա պատճառ, ոչ է։ Կազախստան, ո՞նն է պատճառը, ցես ոչ չի ընդունում։ Հանանենք գլուցենք էլ այդ։ Մենք չգիտենք պատճառը, որ իմանանք մենք դրա դեմ ծույցերը կանենք։ Մենք խաղաղ ցուցարարներ ենք, պահանջում ենք ոչ ոտնահարել մեր իրավունքները։ Ոչ մեկի գործիքը չեն գմենք։ Աշխատանք։ Այո, իհարկե, իհարկե։ Ասենք ուսեցնելի համար իմ ազատ երկու գաղալից են երեկ։ Երեկ մարտետում գալիս են ազատ։ Մենք պահանջում ենք ուղղակի իրանք խորհրդակցեն կառավարությունը, որպեսզի մեզ ընդհանրացի, խորհրդակցի, չգիտեմ ինչ ասեմ։ Աշխատանքի հետ պատված հասկանալ այդ ամեն ինչը, ես տուն ունեմ այնտեղ, ամբողջ թղթերն է սեփականության ինձ հետ է, հենց հիմա, որ ես իմ անձնական սեփականություն այնտեղ ունեմ, այստեղ ոչ մի բան չունեմ։ Դուք քանի տարի եք ապրել Ռուսաստանում? Արդեն 15 տարի է ես այնտեղ։ Եվ քաղաքացիություն չունեք? Չէ, չունենք քաղաքացիություն, իհարկե չենք մտածել, պրոբլեմ չի եղել, միշտ գնացել եկել ենք։ Դաժե եղելա, որ հաճախակի գնացի եկել են, ով էր մտածում, որ կաղապատայի նման խնդրի առաջ կան։ Ես տղաներ, ով մտածել նման, չենք մտածել։ Քաղաքացի չեն եղել։ Քաղաքացի են, մեկը հա, մեկը չէ։ Չեն կարող ձեզ պահանջել։ Նո, այդ է դա ինձ թվում ա ֆիկտիվնի բան, ինձ թվում ա դա է, չգիտեմ, դա ճիշտ ա։ Փորձել եք, թե չեք փորձել։ Չեմ փորձել։ Ձեր ընտանիքի անդամները բոլորը Հայաստանն են, թե մարդիկ։ Չէ, աղջիկներս այստեղ են ամուսնացած, մենք այնտեղ ենք ապրում, բայց դե դապակ մենք այնտեղ ենք ապրում։ Դուք նեն բոլորով եք եկել Հայաստան, այսպես թե։ Չէ, ես մենակով եկա եւ մնաց։